հաճելի չի նման լուրը լսել է եւ եւ հույս ունեմ որ կձեռնարկվեն բոլոր քայլերը որպեսզի օթային տարածքներով եւ նաեւ վերջերս Արտուր Սնախարսոնը նույնպես հայտարարեց որ դիվանագիտական անձնագրերով անձերի տեղափոխումը մեր սահմաններով բաց կլինի Ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանի համար հաճելի չէ լսել, որ Թուրքիան արգելել է իր երկնքով դեպի Հայաստան բեռնափոխադրումը։ Հետքներ երկու օր առաջ տեղեկությունը հրապարակել, հավելելով, թե օթանավը օնլայն գնված սպառողական ապրանքներ է տեղափոխել։ Դեպքը տեղի է ունեցել հուլիսի 9-ին բելգիական Լիեժ քաղաքից Երևան ուղևորվող օթանավը Բուլղարիայի եւ Թուրքիայի սահմանին մոտ 50 րոպե պտտվելով վայրեջք է կատարել Վիեննայում, ապա վերադարձել Լիեժ։ Նույն եթովպիական ավիաընկերության Բեռնատար Բոինգը հաջորդ օրը Երևան է եկել, այս անգամ շրջանցելով Թուրքիայի տարածքը Ռուսաստանի և Ադրբեջանի օդով։ Չնայած այս միջադեպին, օրինակ Երևան-Աթենք ու հակառակ ուղությամբ թռիչքները Թուրքիայի տարածքով են իրականացվում։ Հենց այսօր Հայաստանի Ցունաստան թռիչքը կայացել է։ Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեից ասացին, Երևանում վայրեջք կատարելու համար բեռնափոխադրողն ունեցել է բոլոր անհրաժեշտ թույլտվությունները։ Այլ հարցերից տեղյակ չէին։ Նույն կոմիտեից վարձաբանեցին, ցանկացած թռիչքից առաջ ավիաընկերությունը ներկայացնում է թռիչքային երթուղին։ Դա հասանելի է դառնում բոլոր այն երկրներին, որոնցով օթանավը պետք է անցնի, այսինքն Թուրքիան նախորդ տեղյակ է եղել իր տարածքով Երևան եկող եթովպիական ավիաընկերության թռիչքի մասին, ու թե ինչ պատճառաբանությամբ հետո մտքափոխվել, պարզ չէ։ Այս միջադեպերը չեն վկայում, որ հարաբերությունների կարգավորման հարցում Թուրքիան Հայաստանի նման պատրաստակամ չէ։ Քաղաքական կամքը ամենայն դեպս Հայաստանի կողմից ամբողջական կա, որպեսի բաց սահմանները լինեն արդեն իրողություն։ Իսկ ինչ վերաբերում է արդյոք նման լուրերը կամ նման որոշումները խնդիրներ ստեղծում են, քաղաքական կամքի տեսանկյունից ես կարծում եմ, որ հայտարարություններին է պետք հետևել, ես որովհետև տեխնիկապես ես տեղյակ չեմ, թե ինչ խնդիր է առաջացել։ Նման խնդիրներ շատ տեղում են առաջանում, ես չգիտեմ, արդյոք դա քաղաքական որոշում է եղել, տեխնիկական խնդիր է եղել։ Երևանն իր ակնկալիքը հենց գործընթացի սկզբում է հնչեցրել։ Հայաստանը պատրաստ է Թուրքիայի հետ երկխոսության առանց նախապայմանների։ 2.5 տարի է բանակցությունները ընթանում են, բայց առանց շոշափելի առաջընթացի։ Հակառակ պայմանավորվածության 1 տարուց ավելի է Թուրքիան չի բացում ցամաքային սահմանը երրորդ երկրների քաղաքացիների եւ դիվանագիտական անձնագիր ունեցողների համար։ Հայկական կողմից Մարգարայի անցակետը վաղուց պատրաստ է, բայց անգործ։ Պատերազմից հետո սկսած հայ-թուրքական հաշտեցումը ժամանակ առ ժամանակ Անկարան պայմանավորել է հայ-ադրբեջանական կարգավորմամբ։ Ժամեր առաջ Թուրքիայի նախագահ Էրդողանը ադրբեջանցի գործընկեր Ալիևին է վերապահել հայ-ադրբեջանական հաշտության որոշման կայացումը։ Հայաստանի ղեկավարի մասին ոչ մի խոսք։ Հնարավոր է մինչև տարեվերջ Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղ համաձայնագիր կնքվի։ Լրագրողները հարցրել են ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին մասնակցող Էրդողանին։ Դուն ՆԱՏՕ զրվեցի այն ժամանակ Ermenistan ve Azerbaycan Հենց Դաշինքի հանդիպման ընթացքում վերջին անգամ բանակցած Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարները հայտարարեցին առաջընթացի մասին, որն այդպես էլ անհայտ մնաց, ինչին էր վերաբերում։ Իլհամ Բեյ ունի կարան վերջին։ Այդ հարցում որոշում կայացնողն Իլհամ Բեյն է, ոչ թե ես։ Բնականաբար մենք ցանկանում ենք համաձայնագրի ստորագրում եւ խաղաղության հաստատում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Մենք ցանկանում ենք տեսնել այդ հաշտությունը որքան հնարավոր է շուտ։ Հայաստանի վարչապետի հետ մեր հանդիպումներում տեսնում ենք, որ այս ուղությամբ դրական քայլեր են արվում։ Եղբայրս Իլհամն ինձ հետ հանդիպումներում ասել է, որ ինքն էլ է դրական քայլերի կողմնակից։ Իլհամ գարդաշումնա դա յապտում գյուրիշմելերդե Երևանում դեռ հույս ունեն, որ առանց նախապայմանների հարաբերությունների հաստատման պայմանավորվածությունը պահվում է։ Մեր խոսակցության ընթացքում պայմանավորվածությունը այնպեսին է, որ չպետք լինեն նախապայմաններ, եւ ես հույս ունեմ, որ այդ պայմանավորվածությունը պահվում է։ Ես կարծում եմ, որ սահմանների բացումը բխում է երկու երկրների եւ երկու ժողովրդների շահերից եւ հույսում եմ որ դա շուտապույտ կերպով տեղի կունենա։ Ինչու չեն կատարվում հայ-թուրքական պայմանավորվածությունները, պատճառները չեն հրապարակայնացվում։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաեւ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։